Պետ բյուջեն դատարկ է, որտեղից փող գտնել, արևն է աշխատում, թե Տարոն Մարգարյանը, գրավել պետական ապարատը թալանածը չկորցնելու համար։ Բարի երեկո, եթերում Press Review-ն է, ես Արմինե Գեղամյանն եմ։ Կառավարությունը մտադիր է թանկարժեք մետաղների և թանկարժեք քարերի պետական գանձարանի պահուստից վաճառել 102 կիլոգրամ 793 գրամ պահվող աճեցրած մարգարիտը, որովհետև պետական բյուջեն կարիք ունի եկամուտների ավելացման ու նոր մուտքերի։ Կարճ ասած, բյուջեում փող չկա, ու քանի որ որևէ մեկը չի պատրաստվում հետ բերել պետ պաշտոնյաների թալանածը, վաճառում են ամեն ինչ, թեպետ երկիրն այնպես են վաճառել ու թալանել, որ անկեղծ ասած վաճառքի համար գրեթե ոչինչ չի մնացել։ Այլի կայքի լրագրող Արման Վարդանյանը հիշեցնում է, որ պետական պահուստների վաճառքի ամենահայտնի գործարքի հեղինակը Կենտրոնական բանկի նախկին նախագահ, Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանն է, որը 10 տարի առաջ Կենտրոնական բանկի նախագահ աշխատած ժամանակաշրջանում վաճառեց Հայաստանի ոսկու պահուստը, հայտարարելով, թե ոսկու գները շատ բարձր են և ինքը շատ հաջող գործարք է կատարել։ Հայաստանի ոսկու պահուստների վաճառքից հետո միջազգային շուկայում ոսկու գինը շեշտակի բարձրացավ, իսկ մեր պետությունն արդեն ոսկի չուներ։ Երևանցիների միակ հույսը արևն է, որովհետև քաղաքապետը նախընտրական քարոզարշավով է զբաղված։ Երևանցիներին ուզում է այն հարցը, թե ինչու է քաղաքապետ Տարոն Մարգարյանը իր անմիջական պարտականությունները թողած ամբողջովին տրվել նախընտրական մրցավազքին, այդ ընթացքում իսպառ աչքաթող անելով Երևանի փողոցների մաքրման աշխատանքները։ Գրում է ժողովուրդ օրաթերթն ու հավելում, որ Տարոն Մարգարյանի ղեկավարած ավելի բարեկարգ Երևանի փողոցներով քայլելն ուղղակի վտանգավոր է կյանքի համար։ Ակնհայտ է, որ Երևանի քաղաքապետի պաշտոնում վերընտրվելու հնարավորությունը Տարոն Մարգարյանը կապում է բացառապես Սերժ Սարգսյանի և ոչ ամենևին երևանցիների կամքի հետ։ Դրա համար էլ իր ունեցած բոլոր ռեսուրսները ծառայեցնում է ոչ թե քաղաքի, այլ հարազատ կուսակցության խնդիրների լուծմանն ու Սերժ Սարգսյանի հրահանգների իրագործմանը։ Փողոցները մաքրելու փոխարեն նա զբաղված է Էրեբունու թաղապետին աշխատանքից հեռացնելու քաղաքական հրահանգը կյանքի կոչելով, հանրային տրանսպորտը կարգի բերելու փոխարեն սեփական աներձակի նախընտրական շտաբների ձևավորմամբ կամ մերձավորներին ՀՀԿ խորհրդի կազմում ընդգրկելով։ Հիրավի սիրուն չէ, Տարոն, ոչ միայն սիրուն չէ, այլև տգեղը, շատ տգեղ։ Դե իսկ Facebook-ի օգտատերերը ահա այսպիսի լուսանկարներ են տեղադրում, թե ում գլխին են ընկնելու տանիքներից կախված սառցե բեկորները քաղաքապետարանին չի հետաքրքրում։ Սահմանադրական բարեփոխումների քարոզարշավի ողջ ընթացքում և դրանից հետո իշխանությունները հայտարարում էին, որ փոփոխությունների ամենադրական արդյունքը լինելու է քաղաքական ուժերի դերի բարձրացումը։ Սակայն մականունավոր անձերի հեռանալը մի կուսակցությունից ու միանալը մյուսին ցույց են տալիս, որ գործնականում քաղաքական ուժերի դերը ոչ միայն չի բարձրանալու, այլ ճիշտ հակառակը, շատ ավելի նվազ է դառնալու, քան հիմա, գրում է 168 ժամը։ Պետական օրենսգրքով խորհրդարանում հայտնվելու ամենամեծ շանսերը ստացել են տեղերում ձայն բերողները, որոնց հնարավորություններն անգամներով ավելի մեծ են, քան քաղաքական գործիչների քաղաքական անձանց կշիռը։ Նոր օրենսգիրքն ու սահմանադրությունը նմաններին հնարավորություն է տալիս ընդամենը գրվել որևէ կուսակցության ցուցակում ու մասնակցել ընտրություններին։ Արդյունքում ձևով քաղաքական ուժերի դերակատարությունն իսկապես մեծանալու է, բովանդակությամբ նվազելու, քանի որ քաղաքական կուսակցություններն իրենք խորհրդարանում ներկայացվածության առումով լինելու են շատ ավելի ոչ քաղաքական, քան այսօր։ Գրավել պետական ապարատն ամեն գնով, որպեսի պահպանվի թալանված կապիտալը։ Ահա կուսակցություններ հիմնած և պետական պաշտոններում, նախկինում և այսօր աշխատած մարդկանց հիմնական նպատակը, համոզված է քաղաքագետ Մանվել Սարգսյանը։ Հայաստանում գոյություն չունի ազատ ընտրությունների մեխանիզմ, սա կարևորագույն բան է, որ համընդհանուր դիտակցում կա բոլոր մասնակցողների մոտ, որ մենք գիտենք, որ այս ընտրությունները, ոչ թե այս ընտրությունները, Հայաստանի ընտրությունները, դա ընտրություններ են առած ընտրողի, հացարձակ կուսակցությունից որևէ պահանջ չկա, գրված է, որ կուսակցությունը պիտի կոչ չանի կամ գործողություն չծավալի, բռնի ուժով տապալել գործող համակարգը, միակ բանը, մնացածը ոչ մեկի չի հետաքրում, դու քաղաքական գաղափարախոսություն ունես, չունես, որ երկու խնդիր պետք է օրինականացնել այս երկրում։ Առաջին խնդիրը սեփականության պաշտպանությունն է,
որը զերծ կպահի սեփական տերերին, ցանկացած գնով զավթել պետական կառավարման համակարգը, եւ երկրորդը դա կուսակցությունների մասին օրենքն է, որը կմաքրի դաշտը ավանտյուրիզմից, որը հիմա հասնում է 100%-ի։ Այդ երկու հարցը դրվել են, հասկացել են, որ պետությունը մարդիկ կարողացել են այդ երկու խնդիրը լուծել, որոնց լուծելը շատ դժվար բան է, շատ դժվար, ավելի դժվար խնդիր պետությունում, քան այս երկու օրենքը ընդունես եւ դա գործի, չկա։ Դրանից հետո արդեն սկսում է օրինական տնտեսական գործունեություն եւ օրինական քաղաքական գործունեություն։ Ազատություն ռադիոկանալի հետ զրույցում Մամբել Սարգսյանը նշել է, որ այսօր վերջապես ժողովուրդը գիտակցում է, թե ինչ է կատարվում եւ սկսել է ռեալ հարցեր բարձրացնել եւ փորձել ստանալ այդ հարցերի պատասխանները, ինչը հույս է ներշնչում, որ համընդհանուր ուժերով կհաջողվի համակարգային փոփոխություն իրականացնելու ուղին գտնել։ Չէ՞ որ ճիշտ բուժում նշանակելու համար նախ անհրաժեշտ է ստույգ ախտորոշել հիվանդությունը։ Հաջողություն։